Ասում ենք բարև բոլոր նրանց, ովքեր ամեն օր նույն ժամին միանում են Արցախի հանրային հեռուստատեսության եթերին, ակնկալելով ստանալ իրենց անհրաժեշտ տեղեկատվությունը ցանոթանալ հանրապետության անցուդարձին։ Մենք այսօր էլ փորձելու ենք հագեցած եւ հետաքրքիր եթեր ապահովել։ Տաղավարում ունենալու ենք հյուրեր, իսկ ռեպորտաժների թեմատիկ բազմազանությունը կբավարարի ամենատարբեր նախասիրությունների տեր հեռուստադիտողներին։ Փետրվարի 15-ից 18-ը Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում կայացած ուրախների եւ հնարամիտների ակումբի փառատոնում Արցախի հարսանիք լեռներում թիմն անցավ Մոսկվայի եւ Մերձ Մոսկվայի լիգա, որտեղ եւ արժանացավ հատուկ մրցանակի։ Ինչ հաջողություններով են վերադարձել թիմի անդամները, կարծում եմ արդեն շատերն են տեղյակ։ Տղաները քիչ հետո կլինեն մեր տաղավարում, կկիսվեն տպավորություններով, կպատմեն ելույթների մանրամասների մասին, ինչպես նաև կներկայացնենք հատվածներ կայացած խաղերից։ Շարավիղ այսօր պատմելու է հարգված եւ սիրված արցախցի մտավորական Բենի Գասպարյանի մասին, նրա կյանքի եւ գործունեության ուշադրության արժանի դրվագների մասին պատմելու են նրա գործընկերները, համայուղացիներն ու հարազատները։ Ժողովրդի մեջ հնագույն ժամանակներից մինչեւ այսօր պահպանվել է բնության պաշտամունքը, ինչի ժամանակ հետ վերաացվել նաև ավանդույթների։ Հետաքրքիր պատմություններ արցախյան այդ ավանդույթների մասին նրան հատիկն է առանձնացրել։ Մնացեք մեզ հետ, բայց չթողնեք ամենահետաքրքիրը։ Այսօր մայրաքաղաքի դպրոցներից մեկում նշանավորեցին Մայրենիի տոնը։ Միջոցառումից մանրամասները ներկայացնելու Սաթինե Մինասյանը կրթարան Էջում 18:00-ի օրդրատվականի թողարկումից անմիջապես հետո։ Լեզվի խնդրին նաև իմ գործընկերուհի Ինա Պետրոսյանն է անդրադառնալու իր այսօրվա զրուցակցի հետ։ Մանրամասները կիմանանք հենց հիմա բարևինա։ Ողջույն առնում նաև Սերժո, ողջույն Արցախ։ Ժամը 19:10-ին սիրով միանալու ենք ձեզ հարց մասնագետին բաժնում, իմ հյուրը լինելու է մասնագետ լեզվի տեսչությունից Գենիա Գալստյանը, ու մել այս պահից սկսած կարող եք ուղել ձեր հարցերը, կարող եք զանգահարել, կսպասենք ձեր հարցադրումներին 94-35-22 հեռախոսահամարով։ Շնորհակալություն, ձեզ հաճելի եթեր եմ ախտում։ Շնորհակալություն, անպայման կհետևենք։ Արցախում կարևորելով կրթական եւ մշակութային միջոցառումների դերը ազգային մշակույթի եւ արժեքների պահպանման, ինչպես նաեւ մատաղ սերնդի հայեցի դաստիարակության գործում, ասմունքի փառատոնը մեզ մոտ եւս դարձել է ավանդական։ Այսօր Արցախ ժամանած փառատոնի մասնակիցները կընդունենք նաեւ մեր տաղավարում ծրագրի երկրորդ հատվածում։ Իսկ այս պահին ձեր ուշադրությանն ենք ուզում ներկայացնել օրախնդիր էջի այսօրվա թողարկումը։ Սոֆի Իվանիդիսը մեր բնակիչների դիմում ողոքների հետքերով այցելել է Ստեփանակերտի եւս մեկ թաղամաս, բարձաբանելու օրախնդրի էությունն ու պատճառները։ Տեսանյութը դիտելուց հետո կմիանանք տաղավարում արդեն ուրախների եւ հնարամիտների ակումբի արցախցի երիտասարդների հետ։ Բարեկամներ, մայրաքաղաքի տարբեր թաղամասերից հաճախակի են մեծ դիմում բակերում տիրող անբարեկար վիճակի պատճառով, հույս ունենալով, որ մեր ու իրենց այս համատեղ արձագանքը արդյունք կտա ու տեսնելով մարդկանց ապրելակերպը, նրանց բակերում տիրող անանցանելի վիճակը, գոնե գուտ կշարժվի։ Այսօր էլ մեր նկարանող խումբը մայրաքաղաքի հեքիմյան մեկ հասցեում է գտնվում։ Թորը եկած վախտը լոտկա է հարկավ, վերխող եք կարին նստինք իրի շկոլ, ոչ մի հնարավորություն կա, ոչ այսինչ ասել, հիշեցեք լի։ Ենա դուք ձեր աշխավը տստում եք։ 30 տարի այստեղ ապրում եք, այս շենքը մը հալա ոչ մի նաս լար, ոչ մի փոշտ լստներ, ոչ մի բեն կա ոչ։ Գրիշան էր, որ պիցրանա ժերգինքի ավելի լավ արվան։ Որ հարևաները ու տարը ղզղան պեն չկա, ոխ ենա պիրած տակ են, կաթեր են տակ են։ Երկ են լի մետ են, երկար է մերրեմ ու տարավ, կուտահատա չէ շիպր, ոխ թողալ գրիշին տակ են, երկու թազա շիպր տրալ ինդեղ, հետե։ Ենեն ուժելող կաման տարալա։ Ոչ մին դեպուտատի էլ ոչ տեսնում եք, մին նակ ընտրածնելի վաղթի կյաման, մենի է որ չոր այնում են վաղթն են կյաման, չորի մովանը կենան, ստի ուսվանը կենան ես գյոլերի ման։ Վալերի Ղուլյանը առաջին կարգի հաշմանդամ է ու բնակվում է Հեքիմյան մեկ շենքին հարակից շենքում 3 հասցեում։ Ծմր կյամատը դա հինչ կյանք հավոր խաշիմունք։ Նասկի կյում հակում պուրծունում, Օրեկա մինը, բիրում ստեղանում, որ արևը տամա չուրանում ակենամում, սեսուլով գեցած հանազ, լի չուր ալալ, հանում, որ
կամ ոչինչ եմ։ Առավոտներին դա երկինը բավարար հնարավոր չի, տանը կնելը բավարար չի հնարավոր։ Կամն խոսում էս ասֆալտը քնելու, ինչ քնելու, ինչ նանը, ինչ բզապեն ոնում, որ բաց ոչ չբինանում, չտի չեսեք, ինչ չեսեք դեսուս։ Հանը մեր պատեզը դա, դա միջով դա 10 հետ վերում ենք ու արդեն։ Դուրս եմ գալիս, որ առավոտը գնամ աշխատանքի, հնարավորություն չկա, որ էս գյոլերի մեջով գնամ աշխատանքի։ Էս կողմի վրա ավտոներնա, ավտոներնա, էս կողմի վրա փոսերնա։ Ջրով լցած, հնարավոր չարավոտը, ասես դի ծոխի մեջին գնում ենք, ահագին բողոքել եք մենք, ասել ենք, խնդրել ենք, 34-րդ թաղամասի հեքիմյանը մեկը և երեքը առաջի շենքնա, ներքևի փողոցները լրիվ ասֆալտապատածա, մենա մնամա էս կողմերը անմչուն, էս կան ասել կինի, խնդրում ենք, աղաչում ենք, բա մենք էլ ենք էլի բնակիչ, հնե նոր մի հատ կինի կա գյուղիս, ամասկի մեր գյուղը էս վիճակում չի, հնե, ասպա մեր գյուղս էս դի վիճակում չի, դե հիմա հինչան ենք, խնդրում ենք, աղաչում ենք, էլի մեր գոնե էս կվարտալի, էս 17 թվականի բենը մեջ, պլանի մեջ կցեցեք, մեկն ու երեքը ասֆալտերեք, մեր երեխաները ամառը փոշի այնում, փոշի, հնարավոր չտա կաղնելը, փոշի, այդ լվացքներ լրի փոշի, ձմերն է ցեխնա, ճիշտ է, ազգում ենք, գիտենք, որ ախր բանակի հետ է, էս մեկի հետ է, դրություն եք մտնում էլի, գնացեք ներքևը, նրանք մեզանից հետո են սարքալ են շենքերը, բայց սրանք եղել են, ներքևի փողոցի շենքերը, լրի վաստավալտա, գնում եմ դեղ քեպսկյամա, ամա ես իշտ լավա, բա մենք ցեխի մեջին ենք։ Ինչ վերաբերում է մեքենաները մուտքերի մոտ կայանելու խնդրին, ապա այս առումով երևի թե ոչ ոք չի կարող օգնել, պետք է տիրի համերաշխություն, փող համաձայնություն և այս մեքենաների վարորդները հասկանան, որ այնպես կայանեն, որպեսզի մուտքից դուրս եկող իրենց շենքի բնակիչը դժվարություններ չկրի։ Ապրում եմ Հեքիմյան 3 շենքում, 79 թվականից, այդ շենքը ստանցալնք, որպեսզի կյանք վայելինք, բայց տանջում ենք, առաջի հերթին կրիշան ալյալ տանջելիս, մենք էլի թե կրիշան փոխալն, էլի բարվոք վիճակում չէ, պատյեզները խայտառակ վիճակում, հայ հնարավոր չէ, ածկենաս 79 թվականից մուք պետության փող ենք տապ, պատյեզները նիչինգյամ, տանը նիչինգյամ, հայաթե նիչինգյամ, տոնը ճիրան լցած, վեդրեք է քաշած, ճյուրում դուստամ ես տներան, իբրև կրիշան փոխալն, թեզա կրիշայներալ, բաս մինը, էլը անձրևը վերկյամա, տոնը ճիրան լստումը, ընտրությունները նախորյակ է, մինոր երկու օր առաջ, կյամըն Հաշյանք զրուսնի անմբրծունում անցկենիմ կերամ, էտ տայլ դրայնց հետո իրաստստմ չունքմում։ Առավոտ վեցին կյան գործի, հավակար արում, հանե են ճկատամի լուսն տուվալ, են էլ էլ էրյում չի։ Ստիկլ խիեր իրեք համս, չորս համս են պելակյանը հեքի միանանվր դուսյակյան մինչև են կարվինի ընտները, են լուս էրի էրալ չի, գաչանք հնել ավ, պենանել ավ, մհետ ժղայնաց հալում, ամախե մնակ տու ստղավ շորկյան վեր լուս, կյետ է լուս կցիք, հատե տի իմ պատասխանում, բա չորս կրպյա ունենք, հասե դուսյունքյամ, պատյազդան դուսյունքյամ մաշինը, վեջ տրդվարկա, վեջ պենկա, ցեղ, լել, գյոլ, ոչ վնաման ատեմ կենում այդ խոցո, ոչ շոր ատեմ կենում, ցեղը մը կորած խոխեքը, ծյունի կյամա ես կյամը հոսնում դեղ սկսում լացին, իլ ասմ տասմեր խոխեք են գյուղերա ոնց ենք ինյան։ Երբ մեր նկարանող խումբը Հեքիմյան 1-3 շենքերի բակերում նկարահանումներ էր իրականացնում, մեզ մոտեցան հարակից շենքերի բնակիչներ այն խնդրանքով, որ իրենք էլ ոչ նախանձելի վիճակում են ապրում, խնդրեմ դուք ներկայացրեք ձեր շենքի իրավիճակը։ Բոլորի կողմից է խնդրում, տեսեք ինչ վիճակում ենք, սա պլաժա, որ ինչ ոչ ինչ, հումեր կյամա սարքելու, ոգ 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 սարքելու, տեսեք ինչ վիճակում, ալե, որիշ էլ սելի պենչ անիմ, դեր շատ զուրից անիմ, ինչ ատարալա։ Քաջատեղյակ եմ բնակիչների բարձրացրած խնդրին և այդ խնդիրը պարբերաբար ես էլ իմ հերթին տարբեր առիթներով, տարբեր ամբիոններից բարձրացրել եմ, ամենաթարմ վերջին օրինակը 2017 թվականի պետական բյուջեին հաստատելու ժամանակ ևս առաջարկություն եմ արել և կառավարությունն էլ այդ առաջարկությանը պատասխանել է հետևյալ
կերպ ուզում եմ մեջ բերել։ Կկատարվեն հաշվարկներ և կպատվիրվեն նախագծանախահաշվային փաստաթղթեր, որից հետո ըստ անհրաժեշտության և առաջնահերթության աշխատանքները կիրականացվեն առաջիկա տարիներին։ Այդ հարցը բնակիչներին հուզող բարձրացրել եմ նաև հունիսի 2016 թվականի հունիսին կայացած լիագում արնիստի ժամանակ։ Պարոն վարչապետ, հունիսի 1-ին ձեզ Ստեփանակերտի քաղաքապետին և ինձ դիմում են ներկայացրել Քեքիմյան փողոցի 3 շենքի մի խումբ բնակիչներ, շենքի բակը և դեպի համար 10 միջնակարգ դպրոցն տանող ճանապարհ ասֆալտապատելու խնդրանքով։ Այս դիմումին ևս օպերատիվ արձագանքվել է և որոշ ժամանակ անց իրականացվել են հողալցման աշխատանքներ, ինչը կարծում եմ խիստ ժամանակավոր բնույթ է կրում և գոնե այս փողում այդ աշխատանքները իրականացնում համարը ևս շնորհակալություն բնակիչների անունից, բայց նմանատիպ փողալցման աշխատանքներ այդ հատվածում շատ են կատարվել, դրանք դիմանում են լավագույն դեպքում մինչև առաջին անձրև։ Հարց, երբ է հնարավոր ասֆալտապատել այդ ճանապարհը, հաշվի առնելով, որ այն բանուկի այնտեղով դպրոցական ուսումնական տարեշրջանում նաև բազմաթիվ աշակերտներ են, եթե հնարավոր է հարցին լուծում, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցին պատասխանում է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Իհարկե, այդ հարցին ավելի շատ պետք է պատասխանի քաղաքաշինության նախարարը, բայց ես, քանի որ հարցը գլոբալ է, ես ուզում եմ ընդհանրապես խնդրեմ ձեզ նման հարցերը, ես հասկանում եմ, պատգամավոր եք մեծամասնականով ընտրված տվյալ թաղամասին, նման հարցեր մեզ տալիս են Հակգյուղից կամ Կովսականից, երբ է մինչև Ստեփանակերտ ասֆալտապատվելու, հարց տալիս են Մադարեսից, Թալիշից, երբ ենք ասֆալտը անելու։ Իհարկե ստեփանակերտցիները, քանի որ մոտ են մեզ, ամեն օր են նման հարց բարձրացնում և ամեն օր պահանջում մեզնից, երբ ենք իրենց բակը ասֆալտապատելու։ Եվ հասկանալով այդ խնդրի կարևորությունը, մենք նաև փորձում ենք մեր քաղաքացիների բացատրական աշխատանք տանել, որ համաչափ զարգացման քաղաքականությունը մեր երկրում պետք է իրականացնենք։ Ինչ որտեղ Ստեփանակերտը, ոչ թե ինչ որտեղ Ստեփանակերտը շատ առաջ է մեր գյուղերից, շրջաններից։ Եվ խնդրում եմ, որ դուք և մեր քաղաքացիները Ստեփանակերտում ապրող գոնեն բռնումով մոտիկանան նման պարագաներում։ Բնակիչների այն հարցապնդմանը, որ պատգամավորները հանդիպումներ են կազմակերպում ընտրություններից ընտրություն, օբյեկտիվ պատճառներ ունի, բայց որքան դա է օբյեկտիվ, նույնքան էլ իմ բնակիչների հետ հանդիպումներ չիրականացնելու պատճառներն են օբյեկտիվ։ 2017 թվականի մարտի առաջին 10-օրյակում ես հանդիպելու եմ բնակիչների հետ, ընտրողների հետ և նաև կբացատրեմ մինչ այս չկայացած հանդիպումների օբյեկտիվ պատճառների մանրամասները։ Երևի հեռուստադիտողն արդեն հասկացել է, որ օրախնդրի նկարանող խումբը անաչառության կողմնակից է, այսինքն արձանագրելով խնդիր, որը ոչ բնակչի մեղքով է, նկատելով, որ բնակիչն էլ ունի մեղք, այդ մասին էլ պետք է խոսենք, երկու շենքերի արանքում մինչ այսօր այս արևոտ եղանակին սառույցներ կան, ջրափոսերը լիքն են սառույցներով, իսկ ընդհանուր ճանապարհն էլ սառցապատ է, հաստ սառույցի շերտ կա, այսինքն եթե ժամանակին դուրս գային բնակիչները ու մի քիչ աշխատ սիրություն դրսևորեին, կարծում եմ այս արևոտ եղանակին դեռ սառցակալած փողոցներով չէին քայլի։ Բարեկամներ, դուք դիտում եք ողջույն Արցախ հեռուստանախագիծը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Հիշեցնենք եւս մեկ անգամ փետրվարի 15-ից 18-ը Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում կայացած ուրախների եւ հնարամիտների ակումբի փառատոնում Արցախի հարսանիկ լեռներում թիմը անցավ Մոսկվայի եւ Մերձ Մոսկվայի լիգա։ Փառատոնին թիմը արժանացավ հատուկ մրցանակի գլխավոր հովանավորի կողմից որպես խաղի լավագույն թիմ։ Այս պահին հարսանիկ լեռներում թիմի անդամներից Կարեն Մեշլումյանն ու թիմի ավագ Տիգրան Գալստյանն են մեր տաղավարում։ Ողջույն տղաներ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ շնորհավորենք թիմի բոլոր անդամներին, պատասխանատուներին այս հաղթանակի կապակցությամբ եւ միանգամից հարցնենք, որ արդյոք սա այն նշաձողներ, որը պետք է հասնեիք, որին պետք է հասնեիք եւ ինչ ակնկալիքներով էիք մեկնում Մոսկվա։ Սա դեռ
նշաձողը չէ, որտեվ դեր սեզոնի առաջի խաղն է, փառատոնը, արջեւում դեր կա 1-8, 1-4, 1-2 եւ ֆինալ, եթե հաջողվի միջև վերջ հասնել։ Նպատակ ունենք միջև ֆինալ հասնել, եթե հաջողվի այնտեղ ինչ-որ մրցանակային տեղ զբաղեցնել, ավելի լավ։ Հաջողություն ենք մաղթում, բայց իմանանք նաև, որ հերոստատիտողներին ներկայացնենք, որ սա առաջին անգամ չէ, որ հասնում եք մինչև ֆինալ, ինչ լիգաների եք էլի մասնակցել և որտեղ եք միշտ կանգ առնում, այսպես ասած, չեք հասնում մինչև ձեր նպատակին։ Առավել մանրամասն ենք հա լիգաների մասին։ Երեք երրորդ տարին է, որ խաղում է ՈՒՀԱ-ում, Ռուսաստանի Դաշնությունում։ Առաջի տարի 2015 թվականին խաղացել է Կովկասյան լիգայում, քաղաք Ստավրոպոլում, որտեղ հաջողվել է հասնել մինչև եզրափակիչ փուլ, այսինքն մինչև եզրափակիչ փուլ հասնելը խաղացել է փառատոնում, Կովկասյան 1-8-ում, 1-4-ում, կիսաեզրափակիչ փուլում և եզրափակիչ փուլում զբաղեցրել է երրորդ տեղը, որտեղ Տիգրան Գովեստյանը ճանաչել է լավագույն դերասան։ 2016 թվականին թիմը մի քայլ առաջ է կատարել և այս անգամ արդեն խաղացել է Կրասնոդարի կենտրոնական լիգայում, որտեղ նույնպես հաղթահարել է փառատոնը, 1/8 եզրափակիչ փուլը, 1/4 կիսաեզրափակիչը և եզրափակիչ փուլում մնալով 5 ուժեղագույն թիմերի հետ, 6 ուժեղագույն թիմերի հետ։ Այս տարի թիմը խաղում է Մոսկվայում, անցել է թիմը փառատոնը, հիմա մեր հաջորդ քայլը 1/8-ն է, որը հույսով ենք, որ կարողանանք նույնպես հաղթահարել և այդ նպատակով ամեն ջանքեր կանենք, որպեսզի նորից այդ հաղթական ուղին կարողանանք շարունակել նույնպես Մոսկվայում։ Իսկ եթե պարզաբանենք ընդհանուր լիգաները, դրանք նույն բարդության են գրեթե և ընդհանրապես ունեն հեղինակության խնդիր, այսինքն որն է ավելի հեղինակավոր, որ լիգայում է ավելի հեղինակավոր մասնակցելու նաև հաջողություններ ունենալ։ Իհարկե ամենահեղինակավոր լիգան դա ՎՇ լիգան է և հետո պրեմիեր լիգան, որն երկուսն էլ ցածում են օրտե ալիքով, այնուհետև կա կենտրոնական լիգաներ, կենտրոնական, միջրեգիոնալ և ռեգիոնալ։ Առաջի տարին խաղացինք ռեգիոնալում, Լիգա Կովկազը, հետո միջրեգիոնալ չխաղացինք, միանգամից անցանք կենտրոնական լիգա Կրասնոդարում, ընդհանուր առմամբ բա կենտրոնական լիգաներից կա երկու շատ ուժեղ կենտրոնական լիգա, դա Կրասնոդարը և Մոսկվայի լիգան է։ Առաջինը դրանք բարդությամբ ավելի են առանձնանում։ Հա, շատ նրանք կարելի ասած վերջի քայլը դեպի հերոստատեսություն։ Այսինքն ՎՇ լիգա, ինչ դեպի հա պրեմիեր լիգա երևի։ Այսինքն ինչ քայլեր են հիմա սպասում, որպեսզի դուք անցնեք բարձրագույն կամ առաջին լիգա։ Կփորձենք միջև էլի ֆինալ հասնել, որովհետև ինչ-որ պետք է մատերիալ հավաքվի, որ հետո տարվա վերջում, այսինքն 2018 թվականի հունվարին Սոչիում կկայանա փառատոն, այդտեղ մասնակցում են ընդհանուր կավեն խաղացող բոլոր թիմերը, իրենք ներկայացնում են 4.5 ռոպեանոց ելույթ և այնտեղից ընտրում են արդեն լավագույն, լավագույնները անցնում են երկրորդ փուլ, երկրորդ փուլից հետո ընտրվում են արդեն հերոստատեսային լիգաներ են ընտրում թիմերը, ամենալավերը իհարկե ՎՇ լիգա, հետո պրեմիեր լիգա և էլի կա հերոստատեսային լիգա, մեկը Բելարուսիայում, Մինսկ քաղաքում, Մեջդունարովնի լիգա է կոչվում, մեկն էլ հիմա Կազանի քաղաքում Բերվայա լիգա։ Մենք նպատակ ունենք այս տարի էլ եթե հասնենք միջև ֆինալ, ինչ-որ լավ մատերիալ հավաքենք, ցուցադրենք արդեն Սոչիում, այնտեղ եթե հաջողվի անցնենք երկրորդ, նպատակը այս տարի լավ մատերիալ հավաքել և Սոչիում անցնել երկրորդ տուրն է։ Մենակ թե բելարուսական էլ դիգան չընկնենք, որովհետև գիտեք, որ բելարուսյան հիմա ինչ պատմություն ունի։ Հնարավոր է եւ չմեկնենք։ Դրանցեք այս տարի։ Ես ուզում եմ նաև մի հատված փոքրիկ առաջարկենք այս պահին դիտենք, իհարկե ձեր թիմի աղոհացով թիմեր այն ժամանակ կոչվում, ինչու այսօր կոչվում է հարսանիք լեռներում, մենք տեսանյութը դիտելուց հետո անպայման կպարզաբանենք, դիտենք։ Команда КВН «С хлебом и солью. Город Степанакерт. Армения». Yeah!
произвел посадку самолет рейсом Степанакерт-Ставрополь. Просьба пассажирам перед выходом потушить мангалы. Добрый вечер, Ставрополь! На сцене команда КВН из города Степанакерт! Ты чего разорался? Чувствуешь себя как дома? Каждый армянин в Ставрополе чувствует себя как дома. Понял? Стань на место. Андроник, куда ты рэпаешься? Стань сюда. А теперь обычная ситуация в городе Степанакерт. Будь здоров! Счастья! Успехов! Долгих лет жизни тебе, твоей жене, семье, детям! Сергей, как вам команда из Армении? Послушай, ведущий, есть у меня один знакомый армянин, вот все, что он не говорит, я вообще не понимаю, но эта команда просто бомба, ребята, давайте поддержим. Спасибо, спасибо. Շարունակում ենք ծրագիրը, փաստորեն հայերը ամեն տեղ են միավորվում և ամեն տեղ հայը հային հեռվից էլ լավ է ճանաչում, խոսենք նաև այս պահին և այս ավելի հին կադրեր են, այսինքն այն ժամանակ աղուհացով թիմն էիք ներկայացնում, այսօր նույն թիմն է, բայց կոչվում է Հարսանիք լեռներում, խոսենք նաև այս անվանափոխության մասին, որոնք էին նպատակները և ինչ էիք ուզում նաև այդ անվան ասել։ Սա թիմի առաջին ելույթն է, ասած այն ժամանակ ոչ մեկ չէինք հասկանում ինչ էր ուհան, գնացինք, ճիշտ այս լիգան, այդ ռեգիոնալ լիգան ինքը սովորեցնող լիգա է ավելի շատ, ինքը թիմերին… Փորձ տվեց լավ։ Հա, շատ լավ փորձ է տալի, սովորացնում է և փորձ է տալի։ Խաղացինք, դա մեր առաջի ելույթն էր, չգիտենք ինչ է ոչ ընդհանրապես… Հաջողված ելույթ էր, բայց համենայն դեպս… Դե հա, առաջինը այդ տարի լավ խաղացինք, առաջի տարվա համար, որտև թիմեր կան մի քանի տարի խաղում են, նույնիսկ ես այզափակիչ, եզափակիչ չեն հասնում։ Իսկ թիմը վերանվանելու հիմնական պատճառից մեկն էր, որ մեր հարևան պետությունի կողմից ավելորդ լարվատությունը ցրելու կարելի ասաց այսպես, փոխեցինք և անվանվեց Հարսանիք լեռներում։ Այսինքն մենք այստեղ էլ և այլ տեսանյութում, որը քիչ հետո կդիտենք, ներկայացնում են ձեզ որպես թիմ Հարսանիք լեռներում քաղաք Երևան։ Պատճառը հենց հիմնականում սա էր, որ ինչպես միշտ այդ քարոշչա մեքենան իր նպատակին հասավ և ձեզ որպես Ստեփանակերտ չներկայացրին։ Չենք կարող ասել, որ քարոշչա մեքենան իր նպատակին հասավ, որովհետև թիմը հիմա շարունակում է խաղալ, եթե… Այսինքն նրանց նպատակն էր ընդհանրապես քանել։ Նրանց նպատակն էր, որ թիմը ընդհանրապես ԿՎՆ չխաղա, բայց երբ ԿՎՆ-ի կազմակերպիչների կողմից և բոլորին հայտնի է, որ ԿՎՆ-ը նեպալիցիկ է, այսինքն ԿՎՆ-ում ձգտում է, որ… Սպորտում էլ այդպես է, սակայն փաստությունց է տալիս, որ այդպես չէ։ Չստացվեց իրենց մոտ և թիմի անունը բոլորին էլ հայտնի է, որ իզուր չեն ընտրվել Հարսանիք լեռներում, հայ ազգի համար… Դա կարևոր է, այդ ու անդեց այնտեղ ձեզ ճանաչում եմ որպես արցախցի։ Այն նաև հետ կուլիսյան շփումներում, թե ձեր հումորի մեջ ձեզ հաջողվեց գոնե այս կերպ, ինչպես սպորտսմեններն է միշտ հասցնում Արցախի դրոշը մի տեղ, այսպես ասած, բարձրացնել ու դրանով իսկ գոնե շեշտը դնել, ձեզ ինչպես հաջողվեց այդ կերպ ընդգծել, որ դուք իսկապես Արցախից եք։ Ճիշտ ասած, ԿՎՆ-ի միջավայրում համարյա 80%-ն էլ գիտեմ, որ մենք Արցախից ենք, հենց Ստեփանակերտից ենք, իսկ ինչ վերաբերում է դրոշ բարձրացնելու, խաղերում այդպեսի բան չկա։ Նկատի ունեմ նույն տարբերակով, դուք ինչ-որ ձևով փորձեիք ընդգծել ձեր տարբերակներով։ Դեր սա առաջի խաղն է, նույն առաջի անունով այն խաղներ չենք փորձել այդ ինչ-որ անուն շեշտել, անցած սեզոնում միշտ ասում էինք Ստեփանակերտ,
եւ այլա։ Եվ գիտենք նաեւ որ հարևանների քարոշությունը հենց իդեմ իրենց խաղաց, քանի որ շատերը արդեն ձեզ գիտեին թիմ, որից միշտ Ադրբեջանը բողոքում է, սա էլ գովազդի մի տարբերակեր ճանաչվելու համար։ Հա, ոչ մեզ էլ պետք է գլխացավանք, ոչ էլ Կավենի ղեկավարությանը, դրա համար այդ մեր նախաձեռնությունը փոխել անունը, որ ավելորդ լարվածություն չնի, համել անունը մեզ շատ դուր եկել։ Դուր կշարունակեք հանդես գալ, հետո արդեն կտեսնենք, հա։ Հա, հետագայում արդեն հերոստատեսության բոլոր խաղերի վերջում միշտ շնորհակալություն ենք հայտնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությանը, այսինքն հաղորդավարը միշտ ասում էր, որ աղոհացով թիմը շնորհակալություն է հայտնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությանը աջակցության համար, դե երևի սրանից լավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անունը Այս անգամ նույնպես ինչեց, անգամ մեր հովանավորների անունները հանցեց։ Եվ խոսեցինք հովանավորներից, ովքեր են միջամտել, որպեսզի ձեր թիմը կայանա, սկզբից դժվարություններ են եղել կայացման հարցում, ֆինանսական աջակցության հարցում, ինչպես այդ հարցը լուծվեց, եւ այսօր կարելի ասել, որ ձեր ճանապարհի համար գոնե այդ ֆինանսական կողմը լուծված է։ Սկզբից իհարկե շատ դժվար էր, երկու տարի առանց, կարելի ասած, առանց կոնկրետ աջակցության են գնում, բոլոր դռները թակում էին, մեր հաշվին են գնում, այս տարի արդեն այս սեզոնը Սոչիից սկսած աջակցում են դեմս պարոն վարչապետ Արայք Հարությունյանի եւ Արցախեք բաց բաժնի դերական ընկերության կողմից, որն էլ մեր պաշտոնական հովանավորն է արդեն, եւ այսուհետ միշտ կհովանավորի, որի համար շատ շնորհակալ եմ։ Շատ կարճ խոսեք նաև հատուկ մրցանակի մասին, ինչ էր այդ հատուկ մրցանակը եւ ինչպես էս առանձնացրին, շատ կարճ եթե հնարավոր է։ Խաղի գլխավոր հովանավորը, իրենց Կավենի խաղի գլխավոր հովանավորը ընդգծեց մեր թիմին եւ նվերը հանձնեցին մեզ, թե կարճ ասենք։ Հպարտ ենք, որ ներկայացնում եք մեր երկիրը, հպարտ ենք, որ կարողանում եք հաղթահարել փուլերը եւ առաջ շարժվել։ Շնորհակալություն ձեզ, տղաներ։ Սպասում ենք, որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անունը արդեն հնչեցվի նաեւ Վշիլիգայում, ինչպես դուք ներկայացեք եւ ամբողջ աշխարհում եք հերարձակվող, ներկայացնեն թեկուզ եւ քաղաք Երևան, բայց մենք իմանանք, որ հենց Արցախցի տղաներն են այնտեղ ելույթն են ունենում։ Ձեզ շնորհակալություն։ Այժմ մի փոքրիկ եւս մեկ խոստացված տեսանյութ արդեն վերջին խաղից Մոսկվայի լիգայի, իհարկե սիրողական նկարահանումներ են կատարվել, ինչի համար ներողություն եք խնդրում։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս հաջորդ շաբաթ հանդիպելու ակնկալիքով, շնորհակալություն ենք հայտնում նաև Օրխիդեա սրահին մեզ աջակցելու համար։ Իհարկե, մեզ աջակցելու համար շնորհակալություն, կհանդիպենք։ Команда представляет солнечную Армению, Ереван. Называется команда «Свадьба в горах» встречает! Дорогие друзья, и для начала случай в семье. Мам, а меня аист принес? Нет. А может, меня нашли в капусте? Нет, сынок. А тогда откуда я? Тебя создал Бог. Спасибо, дорогая, спасибо! Итак, представьте, в зоомагазине очень умная собака, очень хочет, чтобы ее купили. Алло, любимая, я зашел в зоомагазин, хочу купить тебе щеночка. А, ты не хочешь? Слушай, давай купим тебе котенка, котеночка. У тебя же аллергия, забыл. Канарейку, птичку, канарейку купи. Что значит что-нибудь веселое? Купи веселую канарейку. Короче, ты уже заколебала, я готов купить тебе коня. Сама овца. Свою мать. Короче, я уже готов. Я покупаю тебе билет на концерт Лепса. Я уеду жить в Лондон. В России стало модно давать российский паспорт знаменитым иностранцам. Мы отменили, решили пойти по этому же пути.
как известно, у нас у армян у всех фамилии кончаются на «я». И директор лиги любимой Рубен Гратович Партевьян. Я? Партевьян, я! В мире живут 10 миллионов армян, 3 миллиона из них в Армении, остальные разбросаны по всей земле. Такое впечатление, что мы не армяне, а земляне. Приз от компании «Саша продукт» сегодня получает команда «Свадьба в горах».